Շնորհակալություն։ Երկու փոխկապակցված եւ կարճ հարցում եմ, պարոն Դումանյան։ Ձեր կողմից հոգաբարձուների խորհրդի այն անդամներին, ովքեր որ նշանակված են եղել ԿԳՄՍ կողմից կամ կառավարության կողմից, դիմում գրելու եւ հոգաբարձուների խորհրդի անդամության լիազորությունները դադարեցնելու վերաբերյալ առաջարկ հորդոր դիմում եղել է թե ոչ, եւ դրա հետ կապված երկրորդ հարցը. Ինչու այդ 11 անդամների դիմումները նույն աբովանդակ էին եւ վարչապետին ներկայացված հասցեագրված դիմումները հոգաբարձուների խորհրդի մյուս անդամներին ծանուցվել են ձեր խորհրդականի կողմից։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես հասկանում եմ ձեր հետաքրքրությունը, ոնց եղավ գաղափարը, որ պահին ծնվեց, ու մոտ ծնվեց, ով ու ինչ ասեց պարոն Սողոմոնյան։ Բայց կարծում եմ դա քննարկվող օրենքի ու այս կառավարության որոշման համարեք, որ այո, գաղափարը, ասենք թե իմն է եղել, որ ինչպես կարելի է նոր խորհուրդ ձևավորել։ Համարեք այդպես։ Ինչպես մի խնդրում եմ այստեղ դատավորների բան մի վերցրեք, ես ասում եմ համարեք, ես կարծիքի իրավունք միշտ ունեմ, որովիցե մեկի վրա ճնշում չի եղել, որովիցե բան չի եղել, բայց ասել, որ ես բոլորը հասկանալի է, էլի հա, իհարկե շատ զարմանալի է, որ նույն օրը նույն ժամին 11 հոգի գերում են, լավ, դա բարդ է դա հասկանալ, որ այո, քննարկում է եղել։ Այո, քննարկում է եղել, պարոն Սողոմոնյան, ինչ կա զարմանալու, եւ ցանկացած հարց, ցանկացած որոշում ընդհանրապես քննարկվում է ցանկացած կազմակերպությունում, կլինի դա քաղաքացիական կազմակերպություն, քաղաքական, կուսակցական, իդեպարկաստո կուսակցական թեմաներում, այստեղ ինչ որ պարոն Հովանեսյանը ԲՀԿ, չգիտեն, տարբեր կուսակցությունների անուն տվել, չհասկացա ինչ կապ ուներ այդ կուսակցական թեման այս թեմայի հետ։ Ես կուսակցական թեմա եք խոսել, կները դուք ինձ ճիշտ չեք ընկալում։ Պարոն Դումանյան, պարոն Հովանեսյան, պարոն Հովանեսյան, եկեք պատասխանել եմ, ուրեմն այսու հետ խնդրում եմ, պատասխանած հարցին որևէ մեկը հետ չգնա, թե հարց տվողը, թե պատասխանողը, եկեք, հարցը տրվեց, պատասխանվեց, անցնում ենք առաջ, երրորդ շարք, համեցեք։